Ողջույն եւ կարճ առողջություն մեր հայրենատեր հայրենակիցներին։ Խնդրում եմ տարածեք եթերը, սա հրատապ եթեր է։ Հիփոքը սպասենք, սկսենք եթերը։ Արդեն սկսենք եթերը, ուրեմն նայեք ինչա տեղի ունենում։ Սա հրատապությունը ինչով է պայմանավորված։ Գիտեք, ես շաբաթից ավել է, եթե լույս չեմ մտնում, շատ ծանր բնված են կապած սամանում իրականացվող մեր ծրագրերի, այն է անաշինական աշխատանքների աջակցությանը, կապած մեր պետության պաշտպանության հետ կապած խնդիրների լուծմանը, ծանր բնվածությունը շատ շատ չեմ կարողանում նույնիսկ եթե մտնեմ։ Ուրեմն հիմա ներկայացնում եմ մեր հանրությանը, թե ինչա տեղի ունենում այս բարի դրությամբ Երրորդ բանակային կորպուսի X հատվածում։ Ուրեմն է իմ ազգ, իմ ցեղ։ Քանի որ անաշինական աշխատանքների այս շրջանակներում մենք բոլորին տեղեկացրել էինք, սրա մասին գիտեք, ես հրապարակային խոսել եմ, քանի որ կա ակտիվ ռազմական գործողություններ, իսկ ակտիվ ռազմական գործողությունների ընթացքում էլ տենում եք, ոնց են վերաբերվում մեր ստորաբաժանումներին, քանի որ այս թրկաբարոնները որոշել են հողերը դրսեն շարունակաբար հանձնել, մենք այս պահին դեռ չեն կարողանում լիարժեք մասնակցել պաշտպանության բուն գործընթացին, քանի որ զենք չեն տրամադրում, բայց աստված մի արարած է, եթե հանգած մի փոքր ասենք ժամերի մատը չընթանա, այսինքն հասկանանք, որ իրականում վիճակն է, որ մի օր ատևում, երկու օր ատևում եւ ինքա լինելու, անպայման մեր ստորաբաժանումները կանցնեն իրենց առջև դրվելիք մատական խնդիրների կատարմանը ցանկացած եղանակով։ Հիմա այդ իրավիճակը չի եւ օգտվելով այս ժամանակի բացից մենք ձեր ներստալած չենք նստում, իրականացնում ենք այդ նախագծերը, ամրացնում ենք անաշինական աշխատանքների միջոցով, ինժեներական աշխատանքների միջոցով, ամրացնում ենք մեր հենակետերը, մատական հենակետերը, որպեսզի հակեղած դեպքում կարողանանք արժանի հակահատված տանք հարձակվող թշնամուն։ Հիմա նրանք ինչա տեղի ունենում։ Երրորդ բանակային կորպուսի X հատվածում իրականացվում են անաշինական աշխատանքներ։ Դիմեցին մեր ընկերները, խնդրեցին այն տղաները, որոնք ես անձամբ եմ ճանաչում, պատերազմի մասնակից տղաները, որոնք պայմանագրային զինծառայողներ են Երրորդ բանակային կորպուսի Իջևանի գնդում, X գումարտակում, դրանք իրականացնում են ինժեներական խոշորացած ծրագիր, շատ կարևոր անաշինական աշխատանք կատարում եւ խնդրեցին օգնություն շինանյութի տեսքով։ Ես այդ տեղանքը լավ գիտեմ, այնտեղ եղել եմ, այնտեղ ծառայությունը իրականացել, որպեսզի օգնենք առավել եւս հիմա ցուրտա ձմեռը, որ շուտ կարողանանք այդ անաշինական աշխատանքները իմի բերենք, աստված մի արարած է, հանկարծ այդ ուղղության վրա հարձակումն է տեղ ունենա կամ հրետանակություն, զորքը պաշտպանի եւ կարողանա մատական խնդիր կատարի։ Դե գիտեք, այդ հատվածում հիմա ուզում էլի հողել տա, բան ըստ էության դրանով է պայմանավորված, այն ինչի մասին ես հիմա կխոսեմ։ Ուրեմն գիտեք, ես հրապարակայնորեն դիմեցի համայն հայությանը, բալերալներին, խնդրելով օգնել մեզ, ֆինանսապես օգնել, տեխնիկապես օգնել, կարողանանք այս խնդիրը կատարենք։ Հիմա գիտեք, արմաշում է տանդաշինական աշխատանքները կատարում ենք, բայց քանի որ հրատապ խնդիր առաջացավ նաև Տաուշում, Արմաշումը ամեն դեպքում երկրորդ պաշտպանական բնագիծ է, իսկ ընդ է առաջնագիծ է եւ շատ վտանգված, մենք ընկերներով որոշում կայացրեցինք, որ մեր այս պահի ձեռքի տակ գտնվող միջոցների մի մասը շտապ հատկացնենք Տավուշին, հասցնենք ընդ է շինարարություն արդին հասցնի, քանի որ Արմաշում մենք դեռ հողային աշխատանքներ են կատարում, դեռ հիմա բետոնային աշխատանքներ չեն կատարում, այդ միջոցների ուղղությամբ միջև այլ միջոցներով Արմաշում հացերը կկարգավորենք։ Տղաների ուզածը մենք արդեն պայմանավորվեցինք, ձեռք ենք բերել եւ շնորհակալություն եմ հայտնում Շանի հասարակական կազմակերպության նախագահ Էրիկ Սարգսյանին, այդ բարեկամին, այդ հզոր հային, այդ պետականամետ տղուն, ին ողջունները։ Էրիկը տրամադրեց նաեւ 30 հատ քողարկիչ, այդ արտահագուստ, որը շատ անհրաժեշտ է հիմա այնտեղ, եւ պլյուս այդ շինանյութը, այդ ամեն ինչը
Այսօր պատրաստվել ենք, որ շտապ հասցնենք այնտեղ, մեկ էլ մենք ստացա ազան, որ գնդի հրամանատար Ռոմեն Ղունգեն Վարժապետյանի հրամանով, ուղակի հրամանով արգելել են, որպեսի մանախը շինանյութը եւ այդ արտահագուստը հասցնի նշված շրջան։ Ուրեմն հեսա կանադան են Ղունգենիկին, շատ առանձնահատուկ, շատ ինքը իր ճակատագիրը մի անգամ գծեց, մի անգամ ես իր մասին խոսացի, հատուկ ծառայությունները ոնց որ ականջների պոչերով են լսես այդ կապած պատմությունները, այսօր դնդի հրամանատարն է, ես հեսա իրան առանձնահատուկ եմ անդրադառնալու։ Ուրեմն այսօր արդեն նախապես պայմանավորված շինանյութի այդ խանութների հետ մյուսների հետ կազմակերպած, որ շուտ հասցնեմ տղեկը, քան ձունը ամբողջությամբ չի դրել, ուղղեմ ասենք տակ գուլպաներ, ձեռագոս տակ գուլպաներ, տակ շորեր, ամեն ինչ, որ հասցնենք այդ հատվածում, տղեկը դա ամեն դեպքում շինարական աշխատանքներ պետք է կատարեն, ամեն մարտական խնդիր են կատարում, որ օգնենք ես առաջնագծի ես հատվածը ուժեղանա, մինչև ստեղ կարողանանք սրան զուգահեռ հասցնենք սրան։ Ինչ տեղի ունեցավ, Ռոմեն Ղունգենը ասեցի, այս կլենտը ասում է նախարարությունից զանգել են, ասել են, մանախը գալիս է, շինանյութաբերի բան չընդունեք։ Հիմա դիմում ազգային անվտանգության ծառայությանը, եթե դուք նույնիսկ ինձ գաղտնա լսում եք, այդ ինֆորմացիան խեր տալի Ղունգենիկին կամ Պապիկյանին կամ մյուսին, գաղտնա լսում եք, լավ եք անում, գաղտնա լսեք ձեր օպերատիվ նպատակների համար։ Ես պետական դավաճանություն չեմ անում, ոնց որ ձեր վարչապետի աթոռը օկուպացած պետական դավաճանը, ես պետականաշինության, բանակաշինությամբ եմ զբաղվում իմ ընկերների հետ միասին, ու դուք բոլորը տեսել եք, որ ես հրապարակային դիմել եմ և մեր բարերարները այսօր այդ օգնությունը հատկացրել են։ Ես առանձնահատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել Ամերիկա բնակ մեր բարերար հայերից, Արարատ Ստեփանյանին, Մկրտիշ Բաբայանին, Հրանտ Թումասյանին, Ռուսաստանաբնակ մեր բարերար ընկերներին Լևոն Սանդաձեին, Բեդա Եղազարյանին, որոնք ամբողջությամբ կազմակերպեցին այս ամեն ինչը, համօգնում են, ուրեմն Արմաշի խնդիրին, համ հրատապ կարգով օգնեցին, որպեսզի մենք այս ամեն ինչը հասցնենք ուշ։ Իմ խորին հարանքներս։ Ուրեմն այս թրքա բարոնները գոնե մտածեն միած շնորհակալագիր գոնե գրեն, ուղարկեն կես տղեկին, որ այս նեղ պայմաններին, որ այսօր այսքան թալանվել են այս օգնությունների բանի գծով, էլի ձեռք են մեկնում, էլի միանգամից արձագանքում են, էլի օգնում են, բայց ձեզ ասեմ, անգամ իրանք ընդեղից էժան կանալներ են մանգալի, մեկ են էժան կանալներ մանգալի, կարևոր էժան էլի որակով, ուրեմն որ մնաս սրանք պատրաստ են անգամ այդ ամրաշինական աշխատանքները կատարելու բու մետաղով, օգտագործված մետաղով, մենակ էժանստի, բայց հաստատ դուս են գրելու աստղաբաշխական թվեր, պացկական, չգիտեմ, չինական, եսի մինչ արմատուրեքով, մենք ընտրել ենք ամենաթանկ, ամենամոշնի ռուսական արմատուրեքով, ամենաբարձր մարկի ցեմենտը, որպեսզի մեր տղեկի անվտանգությունը ապահովվի և մարտական խնդիրը լիարժեք կարողանան կատարել։ Այսքանից հետո պատկերացնում եք, պաշտպանության նախարարությունը բլոկ է դնում, որպեսզի սա հասնի տեղ։ Հիմա իրանք են ստիպում, որ խոսանք, հեսա հերթով խոսանք։ Ուրեմն ես Ղունգեն Վարժապետյանը, երբ որ ես 2018-19-20 թվականի առաջին կեսին գտնվում էի Տաուշի մազում, կոնկրետ այդ հատվածում, խնդիրների կատարման նպատակով, իմ ընկերները, իմ խնդրանքով, որպես առաջինական աշխատանքների համար աջակցություն, և դա կարող են ստուգել և ազգային անվտանգության ծառայության մարմինները, և պաշտպանության նախարարությունը, ուրեմն իմ ընկերները իմ խնդրանքով ամբողջ աշխարհից օգնություն են ուղարկել ամրաշինական աշխատանքների տեսքով, հիմա չեմ կարող ասեմ, կարամ ասեմ, ուղղակի նպատակարմա չեմ քնում, քանի ֆուլ ամեն ինչ եկել է առաջնագից, ես ընտեղ էի գտնվում, էլ ինչքան օգնություն ենք ցուցաբերել այդ առաջնագծի համար, ամեն ինչ, այն ժամանակ կարել էր ամեն ինչ, ինքը ընդել շտամբի պետն էր, բա Ղունգեն Վարժապետյան, որ դու այդ ժամանակ շտաբի պետն էր 19 թվականին, կարող է մի հատ վերադաս ղեկավարությանը, տեսու արդեն գնդի հրամանատար ես դարը, ընկերներ այդ գլուխը կերած դարը, հեսա կապացեմ, որ այդ գլխակերությանը դու էլ ինչքան կապ ունես, կարող է մի հատ վերադաս ղեկավարությանը ձեկուցես հատուկ նշանակության դասակի, X դասակի, դու գիտես ինչի մասին եմ խոսում, այդ ամբողջ հատուկ նշանակության թանկարժեք հակու կապը, ամեն ինչը, արտահագուստից սկսած մինչև քողարկիչ, ամեն ինչ, չմանամասնեմ,
Ով բերեց նվիրատվությունն արեց, որ ամեն ինչ ունենան ամենաժամանակակիցը ու ամենաթանկ ու ամենալավը, որ լինեն թեթև, ապահով եւ անվտանգ, եւ խնդիրները բարձր որակով կատարեն։ Այս ժամանակ կարելի է այդ տասնյակ ֆուրերով անվա դողերն ու մնացած շինանյութն ու մնացած օգնությունները կարելի է, բայց ինչ եղավ այս տեղափոխությունից հետո սենց դժվար ռումգենիկ։ Եսա կանա դառնամ քեզ, եսա առանձնատուկ ուշադրությունը կհրավիրեմ, իմ հետ ես մտե, իմ հետ անձնապես եթե կարանս մտնես, այդքան ոտ սկաս, մտի, բայց գիտես կլղջեմ, թե աստեղը չի մնա, բայց սա բանակին ա վերաբերվում, դու դե շոլտիկի պես վաղայս ես թռնելու ես, դա հարց ա, դու ունես թռնելու, թե կագեբեի պադվալ ես ենթալու, գործածդ մեղքերի համար։ Դու այսօր բլոկ ես դնում, որ այսօր բերենք ես ամեն ինչը, հասցնենք տղեկը շինարարություն անել, մեզ սահմանը ամրապնդվի։ Ինչ ես ուզում, ակա չեք կարում անեք, նեղվել եք։ Ես այո, ոչ մեկի ոչ մի բան չեմ տալ, իմ ձեռքով բերում տալիս եմ եւ ես էլ պահանջում եմ, մեկ նասկուց սկսած մինչեւ 1000 տոննա ամեն ինչ, ինչ որ ես պետքա բերեմ ու ինձ վստահված, որ ես հասցնեմ սահման։ Այո, դուք ատկատներ էլ չեք անելու, ինչը ինձ ձեռքով անցնում, ոչ մեկը ոչ մի բանից չեք օգտվելու, դրանից եք նեղվել։ Դրա համար ես 50 կիլո ցեմենտ տվե ընդամենը, երկա ամրաշինական աշխատանքներ կատարելու համար, ես սա կտներիցդ վերելում, սա կտներիցդ վերելում, եսա կտենակ, ձեզանից ոչ փող ենք ուզում, ոչ հաց ենք ուզում, ոչ ջուր ենք ուզում, ոչ մի բան, ասում եք մեզ մի խանգարեք, բերենք տանք, շինարարությունը արեք, թո ամնաշինական աշխատանքները տեղին լինի, չենք հարցնում բյուջե ունեք, պնխի չի անում, ենի խի չի անում, պետքա կարում ենք ստեղծենք, բերել ենք, ասում եք արեք, ձեզ պետքա այսքան, մենք այսքան ենք բերում, լավ արեք, մոշնին արեք, հզոր արեք, որ ձեզ ոչ մի բան չլինի, դուք էլ մարտական խնդիրը կատարեք, ինչիա ողները ցես մրմրում, ինչիա ողները մրմրում ցես, ինչի՞ց եք նեղվել, ուզում եք տակ այդ հատվածը, ես գիտեմ իմ ասած կետից դու գիտես ռումգենիկ աջ հատվածում տեղ ես ուզում տաս, ես սաղ տեղյակ եմ, ինչ եք քարտեզագրել, մի բան այստեղ որ դու ուզում ենք սարքեն խանգարելուա ձեզ, ես գիտեմ, այ դրա համար չեք թողում ամրացնենք այդ հատվածը, ես ամրացնելու եմ այդ հատվածը, դու կտենաս էդի տեղը հասնելու ու ես եմ բերելու, ես դրա համար ոչ մի ջան չեմ խնայի, կտենաս դե բունտես հասունացնում գնդում, բունտը կհասունանա, որովհետև ոչ մեկ էլ ոչ խաչի, ոչ մեկ չի ուզում հավայի մեռնի, քիչ ես թողում ամրաշինականն էլ որտեղ եք ավելի ապահովնեն, ես այդ տղեկին եմ ուղում, տեսեք ոնց գիտեք ես հացին լուծում տվեք, դուք նելցից, էսի առաջինը ձեր անվտանգությունն է, մենք բերում ենք այդ օգնությունը, պետքա կգան ձեր հետ այդ հողը կքանդենք, այդ շինարարությանը կմասնակցենք, ես ասել եմ դա, կամավորական մեջ շարժում կա, որոնք պատրաստ են գան անվճար, ամեն ինչը անվճար, ինչ եք ուզում արա մեզանից, այսքանը տվիք չէ շտացի, իմ էլ տահուշն եք ուզում կիսեք, եթե ամենակարևոր հատվածներն ա, որտեղ մենք հիմա ամրաշինական ենք ուզում անենք, ուրեմն ուզում եմ առանձնահատուկ անդրադառնամ ես ռումգենիկին, ինքը այդքան չկա պրոստը, որ հիմա թիրախավորված ա, ինքն ա ուզում թիրախավորում, հիմա թիրախավորեմ, լսեք, ուրեմն հրապարակային դիմում եմ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրենին, որպեսզի օպերատիվ առաջադրանք տա Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության հակահետապության գլխավոր վարչության զինվորական ռազմական հակահետապության վարչությանը, որպեսզի ստուգումներ անցկացնեն առայն, թե 2020 թվականի պատերազմի ընթացքում, երբ որ իջևանի գնդի հրամանատար Ղազարյան Թաթուլը, Օհանյան Արմենը իրենց խմբով ընկել են շրջափակման մեջ, ում են զանգահարել եւ ինչ օգնություն են ուզել, իմ ունեցած տվյալներով, եւ այդ տվյալները դուք կարող եք ստուգել օպերատիվ միջոցառումների արդյունքում, զանգահարել շտաբի պետ Ղունգրեն Վաճապետյանին եւ շտաբ կարգով պահանջել են սպայական կրակային ապահովման դասակ կատ, որպեսզի կարողանան շրջափակումից դուրս գան։ Հիմա ազգային անվտանգության ծառայության համապատասխան ստորաբաժանմանը առաջարկում է, միջնորդում է ստուգել, թե Ղունգեն Վաճապետյանը կատարել է արդյոք գտի հրամանատարի ուղղակի հրամանը, գտնվելով շրջափակման մեջ, նայեք ինչ եմ ասում, ինչ եղանակով է կատարել, եւ
միջև որտեղ է հասել, արդյոք հասել է մարտական գործողությունների ծավալման շրջան, կատարել է արդյոք իր արդյոք դրած մարտական խնդիրը, որը իր արդյոք դրել էր դեռևս այդ պահին կենդանի վիճակում գտնվող գնդի հրամանատարը, թե ոչ, իսկ եթե ոչ, ինչու չի կատարել, ովքեր են խմբի կազմում, ինձ զինատեսակներով են զինված եղել, եւ որտեղ են եկեք քանգն է, չեն մոտեցել այդտեղ, ես սա պահանջում եմ սարքել, քննության առարկա, ստուգեք հեռախոսազանգերը, իրականացեք օպերատիվ հետախուզական անհետաձգելի միջոցառումներ պարզելու համար Ղունգեր Վարժապետյանի գործողությունները, այն դեպքում, եւ գնդի հրամանատարը, գնդի հրամանատարի տեղակալը եւ համապատասխան խումբը ընկել են շրջափակման մեջ, եւ ինչպես գիտեք, բոլորը զոհվել են։ Եվ օգտվելով առիթից, ես ասեմ, որ ես անձամբ եմ ճանաչում եւ Ղազարյան Թաթուլին եւ Արմեն Ուհանյանին, ինձ բախտավիճակվել նրանց հետ ընկեր լինելու, ինձ բախտավիճակվել նրանց հետ միասին խնդիր կատարելու, շատ կարեւոր։ Ես ընկերություն եմ արել նրանց հետ, հաց եմ կիսել եւ դիակների ճանաչման ժամանակ ներկայում գտնվել, դիակների տեղափոխման ժամանակ ներկայում գտնվել, նրանք իմ ընկերներն են եւ բարձրաստիճան սպաներ են, շատ հարեն ասել, հազար օղոգմի հավաճ պարկ էտ տղեկին, ու օգտվելով առիթից նաեւ դիմում եմ, չգիտեմ արդեն ես երկրում ում դիմես սենց հարցերով, ես երևի դիմեմ այն զինվորականներին, ովքեր ծառայել են Արմեն Օհանյանի եւ Ղազարյան Թաթուլի հետ, ինչպես գիտեք, Ղազարյան Թաթուլը հերոսի կոչում ստացավ, ես կցանկանայի նաեւ այս հարցը բարձրացնել, որովհետեւ հերոսի կոչում ստանալ նաեւ Արմեն Օհանյան, որովհետեւ իրականում հերոս է հրամանատարը, հերոս, այո, իսկ ինչու չպետք է նաեւ հերոսի կոչում ստանա Արմեն Օհանյանը, այո, ես առաջարկում եմ ստեղծել նախաձեռնություն, ես անձամբ կմիանամ նաև ձինակից ընկերների, ասենք չգիտեմ, նամակի տեսքովա, նախաձեռնության տեսքովա կազմակերպի, որպեսի ազգային հերոսի կոչում հետ մահու ստանա նաև Արմեն Օհանյանը, որովհետև անուրանալի դեր ունի Հայաստանի բանակաշինության գործում, այդ ամբողջ պաշտպանական բնագծի պաշտպանության գործում, մարտական գործողությունների գործում շատ հզոր հրամանատար է, շատ հզոր։ Էսի շատ կարևոր կլինի հետ մահու նաև Արմեն Օհանյանի շնորհելու ազգային հերոսի կոչում։ Այնպես որ հատուկ ծառայությունների ուշադրություն առած նաթուկ հրավերում այս սուբյեկտների վրա, կոնկրետ Ղունգեր Վարժապետյանի, եւ այլ չեմ ամաչում, նաև խնդրեմ Հայաստանի Հանրապետության պատգամավոր մարմինների ձեր պաշտոնատար անձից անմիջապես իրենց լիազորությունների շրջանակներում ձեռնարկել բոլոր անհրաժեշտ եւ անհետաձգելի միջոցները, որպեսզի մեզ թույլատրվի արգելքներ չստեղծվի, որպեսզի մենք կարողանանք այս ամբողջ օգնությունը հրատապ կարգով, շինանյութը եւ արտահագուստը շտապ կարգով հասցնենք առաջնագիծ, որպեսզի կարողանանք իրականացնել այն, ինչ նպատակով այս ամեն ինչը ձեռքաբերվել։ Հույս ունեմ, որ չի ուշանա արձագանքը։ Ես այսօր կարող եմ, խնդիր չկա, ես այսօր կարող եմ իմ հասկացած ձևով, ինձ պատկերացած բեսպրիձելով տանեմ, հասցնեմ առաջնագիծ։ Ուղղակի գիտեք, շատ շուրելի գալանգնի ջեբներից մենք դրանից չենք խուսափում, իմաց չկա, մենք առնարազվի գործեր չենք անում, որ ասենք չոր, ես մի անգամ անում եք, ինչ կլի։ Ինչի համար եք խոչընդոտում, արա, մենք կարան բերենք էլի, հասցնենք, կտեն, կգա, կպատմություն կսարքեք, պատասխանը կտենակ, ինչ ուզում եք արեք, պատասխանը կտենակ, առաջի անգամը չի, որ ձերպես բույսերի հետ եք շփվում, խելոք չեք մնա, վրեքներովդ կանցնենք, խելոք մնացեք, թողեք անենք, արա, մենք ձեզնով չենք զբաղվում, դուք եք ստիպում ձեզնով զբաղվենք, դուք մեր տեսադաշտում բաբշե չկա, բաբշե հիմա ձեր կոորդինատները ճշտ եք ես ալևի տակ, ախ Երանի Խաչատուրով գրիշներ երրորդ բանակային կորպուսի հրամանատար, քացով գլուխդ կկիսես սենց բանի համար, քացով Խաչատուրով գրիշի ժամանակ մի հատ պագլիշկայ էլ բերում, շնորհակալագիր էր տալի, ինձ էին խրախուսում, հացով ջրով մարդուն ճամպում են, որ այդ մարդը սիրահարվում են արդեն, այդու մեր ավելի շատ բան էլ բերում, առաջնագիծ էին սարքում, այսօր ես ամեն ինչը խնդրե դրսից բերե, հասցնենք ճամպիկին ենք արդեն տանենք, հասցնենք ընդ բլոկ ենք դնում, այդ էլ եք ուզում, տակ կտակ, այսի կուտեք կտակ, խելա տաուշեցուց ձերը չեք ընգեր, հեսա կտակ, Աստված պահպանի Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը, մեր հայ ազգի եւ ցեղին, այս է իրականությունը, դրա համար հրատապ սա ասեցի, որովհետեւ հանյատներ ես արդեն չի հերիքում,
համ դծի մեր բալերաններն են մանտաշեն գեյմանալով այս պատմությունը, չգիտենք ուժը սրանց հետ ոնց խոսանք։ Ամեն դեպքում հույս ունեմ արձագանքը չի ուշանա, հույս ունեմ պետական մարմիններից ինձ զանգ կգա և կասեն ազատա ճանապարհը, առանց խոչընդոտի տարեք, հասցրեք։ Թե չէ, հասկացեք, ազգ ջան, կարանք տանեք, հեսա մի հատ մենթավսկոյ բլոկ են դնելու, ճամփեքին պրոբլեմ են ստեղծելու, կաշ կալամաշ են սարքելու, որ մի բան գցեն ջեբներս, էլի մի պատմության մեջ գցեն։ Եթե իմանանք այդ գնովա, ոչինչ, այդ էլ կանեն, կտանեն, կհասցնեն, բայց մի օրվա չի, հարու տեղ խնդիրներ ենք այսօր լուծում։ Ընդենք շինարարություն անում, ընդենք անում, իրացից ոչ մի բան չենք ուզում, ոչ հաց, ոչ ջուր, ոչ փող, ոչ մի բան, էլի նայեք ինչ բլոկներ են դնում։ Պինդ եղեք համախմբված, եղեք ազգ ջան, ցեղ ջան, ծանր ժամանակներ ա։ Թուրքական դեսպանատունները նստում են կառավարության շենքում, դրա համար է սովին ենք։ Դերեք աստված պահապան մեր հայոցովին, լավ է լինելու, չմտածեք, ընդհանրապես մտածել պետք է, բայց մի սրտ ներվեք, ամեն ինչ առջևում ա, մենք համախմբված ենք, լավ եղեք, աստված պահապան մեր զինվորներին, աստված պահապան մեր սահմաններին, բարի ծառայություն բոլոր տղեկին, աստված բոլորի թե ձեր բոլոր ընտանիքներին, լավ եղեք։